բարի օր, բարի երեկո կամ բարի լույս բոլորին, կախված նրանից, թե որ ժամին և աշխարհի որ ծայրից եք մեզ դիտում։ Գիտեմ, որ մեր ծրագրերը, մեր թողարկումները շատ-շատ սիրված են մեր հայրենակիցների կողմից նաև, ովքեր որ բնակվում են մեր երկրի սահմաններից դուրս, շնորհակալ եմ ջերմ արձագանքների համար, բոլորի համբուրում եմ և շատ-շատ սիրում եմ։ Այդպիսին է նաև մեր այսօրվա ուտեստը, այն կարելի է պատրաստել օրվա ցանկացած ժամին։ Ես այսօր անդրադառնալու եմ վրացական խոհանոցին և պատրաստելու եմ, կարծում եմ, ամենագլխավոր կամ ամենաճանաչված ուտեստներից մեկը վրացական խոհանոցի, և դա խաչապուրին է։ Դարպես գոյություն ունի խաչապուրների, չգիտեմ, հարյուրավոր տեսակներ։ Այսօրվա իմ բաղադրը տոմսը մի փոքր այլ է։ Հաշվի առնելով իմ բնավորությունը և ճաշակը, իհարկե ինքս փոփոխություններ եմ արել և մի քիչ փոխել եմ բաղադրը տոմսը։ Հիմնական բաղադրիչներից, ուզում եմ բոլոր իմ գործողությունները հատարհատ ասել և անել, որպեսզի ոչինչ չխառնենք և ամեն ինչ ինչպես կարգն է, այդպես էլ պատրաստենք։ Սկսում ենք խմորի պատրաստումից։ Այսօրվա խմորը, որ ես պատրաստելու եմ, շատ յուրահատուկ է նրանով, որ այն կարել է և թխել ջեռոցում, և պատրաստել 4 թավայի մեջ գազաջախի վրա։ Ես կընտրեմ երկրորդ տարբերակը, այն ինձ այս պահին շատ հարմար է և բավականին արագ է պես ստացվելու։ Ինչից է պատրաստվելու մեր խմորը։ Այստեղ էլ բավականին շատ տարբերակներ կան, բայց ես կրկին կընտրեմ իմ կողմից ամենասիրված տարբերակը, որով որ հաճախ պատրաստում եմ և այդ խմորը միշտ ստացվում է և միշտ շատ համերը ստացվում։ Ուրեմն ասեմ գլխավոր բաղադրիչի մասին, և դա կեֆիրն է, հարգելի հեռուստադիտողներ և հետևորդներ, ես շատ-շատ եմ խոսել նրա մասին, որ ես օրինակ շատ եմ սիրում խմորներ պատրաստել հենց կեֆիրով, թթվասերով եմ շատ սիրում, բայց մարդիկ կան, ովքեր այս խմորը օրինակ պատրաստում են կաթով, թթվասերով կամ նույնիսկ ասեմ ավելին կաթային բաղադրիչ չեն օգտագործում։ Ես օգտագործում եմ և այն էլ լավագույնն եմ օգտագործում և դա չանախն է։ Սա, այսպես ասեմ, որ արդեն իմ սեփական փորձից ելնելով եմ ասում, որ լավագույն կաթնամթերքն է, որը ես երբևիցե փորձել եմ։ Դա ուղղակի գովազդի համար չեմ ասում, այլ իսկապես որպես տնային տեսուիկ իսկում եմ իմ տպավորություններով։ Եվ կեֆիրը լինելու է չանախինը, ոչ միայն կեֆիրը, այլ ևս բաղադրիչ կա կաթնային, մյուսն էլ կաթնաշոուն է, բայց դրա մասին մի փոքր ուշ ավելի կխոսեմ և նրա առավելությունների մասին էլ կխոսեմ։ Մեզ հարկավոր է 1 բաժակ կեֆիր։ Ես հիմա ասում եմ այն չափաբաժինը, որից դուրս է գալու, այսինքն ըստ թավայի չափի է դա, բայց ին թավայով, որ ես արդեն նախապատրաստել եմ, մոտավորապես 3-ից 4 խաչապուրի է դուրս գալու, 3, այսպես ասեմ, միջինը։ Բավականին խոշոր, ոչ փոքր։ Իդեպ ասեմ, որ այս բաղադրատոմսը շատ նման է վրացական իմերեթական կամ մեգրլական խաչապուրու տեսակին, որը ևս պատրաստման հետաքրքիր տարբերակներ ունի։ 1 բաժակ կեֆիրի, չափ եմ բաժակով, սա իր սիրված բաժակն է, որի միջոցով ես միշտ չափում եմ, ավելացնում ենք տարայի մեջ, որտեղ էլ կձևավորենք մեր խմորը։ Բաժակի ստարողությունը մոտավորապես 200 մլ է, կապտացրեցինը փոքր, 200 մլ կեֆիրին, մենք կավելացնենք 1 հատ ձու, բայց սովորական ձու չէ, այլ տնական համեղ ձու։ Եվ դուք էլ կարող եք ձեռնել այդ հավքիթներից, որոնք պատկանում են Natur Food ապրանքանիշի։ Վաճառում են բոլոր խանութներում, սուպերմարկետներում, ես այսպես հստուփով էլ պահում եմ սառնարանի մեջ, որտեղ և գեղեցիկ է, և շատ հարմար է։ Հա, 1 հատ ձու, այնուհետև այստեղ հենց մի անգամից ես կավելացնեմ սոդա, կես թեյի գտալի չափով, ոչ ավել։ Եվ ես միշտ ասել եմ, որ սոդան ընդհանրապես հենց այնպես չի կարելի օգտագործել, այլ պետք է անպայման այրել, որը թթվային բաղադրիչով, և եթե չենք օգտագործում կաթնամթերք, ապա դա կարելի անել սովորական քացախի միջոցով, բայց փաստացի այստեղ ունենք կաթնամթերք, այսինքն կեֆիր, որի օգնությամբ էլ կայվի և կաղտիվանա մեր սոդան։ Կես թեյի գտալի չափով 1 բաժակ կեֆիրի համար։ Կառնում ենք այս ամենը և ստանում ենք ընդհանուր միատար զանգած։ Այսպես խառնեմ, որպեսզի ինձ էլ մարմագերի մի փոքր։
Հիմա անցնենք համեմունքներին, որոնք եւս շատ կարեւոր են եւ այս դեպքում մեզ հարկավոր է երկու տեսակ. Քաղցր եւ աղ, այսինքն աղն է անհրաժեշտ նման չափաբաժնի համար օգտագործել 1 թեյի գտալ աղ եւ նույնքան էլ շաքարավազ։ Շաքարավազի օգտագործումը իսկապես շատ կարեւոր է եւ ես միշտ խմորների ընթացքում, խմորների պատասխան ընթացքում օգտագործում եմ շաքարավազ, նույնքան էլ շաքարավազ 1 թեյի գտալ։ Սա շատ ճիշտ բալանսի է բերում բոլոր համային հատկանիշները եւ արդյունքում ստացվում է շատ համեղ խաղ։ Խառնում ենք կրկին։ Տեսեք, սոդայի շնորհիվ շփրել է ընդհանուր զանգվածը, դա շատ լավ է։ Այնուհետև, ինչ է մեզ մնում այստեղ ավելացնել՝ անպայման յուղային բաղադրիչ, եւ ես իհարկե առաջարկում եմ անել, այսինքն օգտագործել բուսա յուղը 1 ճաշի գտալի չափով ոճանը։ Սրա շնորհիվ մենք ունենանք էլաստիկ խմոր, որը կարողանանք հեշտությամբ բացել եւ խաչապուրին ձևավորել։ Կրկին խառնեցինք եւ ինչ է մեզ մնում այստեղ անել, ոչինչ։ Ավելացնել վերջին կարևոր բաղադրիչը, որի շնորհիվ էլ կստանանք խմորանման զանգվածը։ Եվ դա իհարկե ալյուրն է։ Ալյուր, ինչպես միշտ ես օգտագործել եմ աչքա չափով, ես դա միշտ եմ էս անում, բայց այսպես եթե չափաբաժնով ասեմ, մոտավորապես 2.5 բաժակ ալյուր է օգտագործվելու, ոչ ավելի։ Նման քանակի բաղադրիչների դեպքում առաջարկում եմ քիչ-քիչ օգտագործել, քիչ-քիչ ավելացնել, եւ հենց խմորը արդեն ձևավորվի, դուք ինքներդ էլ կտեսնեք։ Եվ ինձ համար չափորոշիչը հետևյալն է, որ երբ ձեռքերին այլևս չի կպչում խմոր, դա նշանակում է, որ այն պատրաստ է։ Այս որ չարաշահելներ մի բան չի ալյուրով, որպեսզի շատ ձիգ խմոր չստանանք։ Գեղեցիկ խմոր է ստացվել, ամից մենք շատ համեղ խաչապուրիներ ենք պատրաստելու։ Խմորը պատրաստելուց հետո անպայման, անկախ նրանից թե ինչ խմոր կպատրաստեք, 10-ից 15 րոպեով մոռացեք այդ խմորի մասին, որպեսզի այն հասցնի հանգստանալ եւ միջի գտնվող բաղադրիչները էլ ավելի լավ միաձուլվեն ու ակտիվանան։ Հիմա միջ այդ process-ը կընթանա, մենք էլ անցնենք միջուկի պատրաստմանը։ Տեսեք, ընդհանրապես վրացական խոհանոցում ընդունված է միջուկը միայն պանրով պատրաստել, եւ դա կարող է լինել ինչպես մեկ տեսակի պանիր, հայտնի վրացական սուրուգունի պանիր, այնպես էլ երկու կամ երեք տեսակի պանիրներից բաղկացած լինի։ Ես էլ փոփոխություն մտնելով նախ ընտրեցի մեր հայկական լորի պանիրը, որովհետեւ այն ոչինչով չի զիջում վրացական սուրուգունի պանրին, շատ լավ հարվում է, ընտիր համունի, եւ որպեսի մեր պանիրը ավելի զգալի լինի եւ ավելի փափուկ ու հալվող լինի հետագայում ուտելու եւ ճաշակելու ժամանակ, ես առաջարկում եմ պանրին ավելացնել նաեւ կաթնաշոր, բայց սովորական կաթնաշոր չէ, այլ հատիկային կաթնաշոր, որն էլ առաջարկում է չանախ ընկերությունը, եթե ես չեմ սխալվում, միայն չանախն է, որ նման կաթնաշոր է արտադրում եւ պատրաստում, հատիկավորի մասին է խոսքը գնում, այն ունի 4% յուղայնություն, կա նաեւ ավելի թույլ յուղայնության, բայց ես օրինակ խաչապուրների պատրաստման ընթացքում հենց օգտագործում եմ 4%-անոց, այսինքն բարձր յուղայնություն։ Ինչը վերաբերում է պանդին, օգտագործելու եմ 200 գրամ լորի պանիր, հալվող, համեղ, յուղային, եւ արդեն այն քերել եմ։ Խոշոր քերիչով անցկացնում եմ, ոչ մի դժվար բան չկա։ Հիմա այս երկու բաղադրիչները, կաթնաշորը եւ 200 գրամ պանիրը կմիացնենք իրար։ Ուղղակի դուք բացում եք։ Խառնում ենք, որպեսզի եւ կաթնաշորը առանձնանա, տարածվի եւ պանիրն միանա, ու վերջ։ Այսքանն է մեր միջուկը։ Այսպիսով շարունակում եմ մեր այսօրվա ծրագիրը, հիշեցնեմ, պատրաստում եմ համեղ խաչապուրիներ վրացական բաղադրատոմսը, որը ես մի փոքր փոխել եմ եւ կարծում եմ ավելի համառ եմ դարձրել։ Հիմա ժամանակն է, որպեսզի խմորը բացենք։
իհարկե ալյուր ենք անում սեղանին։ Հիմա ես մեկ անգամ կհունցենք, որպեսի էլ ավելի գեղեցիկ գունդ ունենանք, համատեսենք։ Փափուկ, էլաստիկ։ Ես շատ ալյուր չօգտագործեցի։ Այնուհետև այս գունդը հիմա գլանի կվերածենք, որը ավելի հարմար կլինի բաժանել, որպեսզի ստանանք այն չափը, որը օրինակ ինձ է հարկավոր, այս ընդհանուր մեկ գունդ խմորը ես կբաժանեմ 3 մասի։ Հիմա մի պահ մոռանում եք այն 2 գնդերի մասին, և սկսում եք առաջին գնդից իհարկե, որն է կլինի մեր առաջին խաչապուրին։ Նախ, այն ձեռքերի օգնությամբ բացում ենք մի փոքր, պատահի չէ այս կրտնակ օգտագործել։ Անցնում ենք միջուկի տեղադրմանը։ Դե պարզ է, եթե ստանալու ենք, այսինքն պատրաստել եմ 3 հատ խաչապուրի, նշանակում է, որ միջուկներ աջ խաչապով պետք է բաժանենք 3 հավասար մասի։ Հիմա մեր 3-րդը ես կտեղափոխեմ մեր առաջին գնդի, բացված գնդի կենտրոնական մասում։ Խմորի եզերից սկսում ենք հավաքել և դրանով իսկ ծածկել միջուկը, այ այսպես։ Այնուհետև այս մեր գունդը շրջում ենք, սկսում ենք բացել բավականին բարակ, որպեսի խմորը ինչքան հնարավոր է բարակ բացվի, իհարկե մակերը սովել ավելի կմեծանա, այսպես սեք, միջուկը սկսում է թափանցել այդ ընթացքում արդեն։ Հավան և մեր խաչապուրին տեղափոխում ենք 4 հավայի մեջ, առանց որևիցե յուղային բաղադրիչ օգտագործել։ Այ այսպես, ինչու՞ ճիշտ բացեցի հավայի չափով։ Հավայով հանդերձ գնում ենք կրակի մոտ, գնում ենք կրակի, միացնում ենք այն անպայման, կրակ շատ բարձը չպետք է լինի, որպեսի մի անգամից չայրվի խմորը և վերջ։ Այս ընթացքում նաև կծած եմ մի փոքր այսպես կափարիչով, որպեսի փակ կափարիչի տակ նախ միջուկը շատ շուտ հալվի, պանրի մասին է խոսում գնում և խմորն էլ տեղատեղին պատրաստվի, հետո և արդեն շրջենք կհանենք կափարիչը։ Գլխավոր իմաստը խաչապուրի պատրաստման կայում է նրանում, որ մենք 2 կողմից պետք է ստանանք գեղեցիկ ոսկեգույն, այսպես ասած, կեղև, և կստանանք բնականաբար, դրանց հետո ուղղակի դուրս ենք բերելու ափսեի վրա ու կարող ենք ճաշակել։ Խաչապուրին ես այսօր կմատուցեմ կարաքով և մի փոքր թթվասերով, չգիտեմ, ով ինչպես որ ցանկանում է, բայց ընդհանրապես վրացիներն են, երբ պատրաստում են, անպայման խաչապուրին դուրս բերելուց հետո կամ ևս մեկ շերտ պանիր են ավելացնում կամ այն պատում են կարաքով, շատ-շատ համեղ այդպես։ Դե մինչև առաջին խաչապուրին իմ պատրաստվում է, ես արդեն կանցնեմ 2-րդի պատրաստմանը։ Հարգելի հեռուստադիտողներ, հետևորդներ, հիմա 3-րդն էլ կտնեմ, որպեսի պատրաստվի, բայց չդիմացա, ուզում եմ ցուցադրեմ ձեզ, թե ինչպիսին են առաջին 2-ը, հիանալի աննուշ բույրով, ես առաջին խաչապուրին արդեն պատեցի կարաքով, հիմա նույնն էլ կանեմ 2-րդի դեպքում, մի լավ պատում ենք, կարաքով էլ ավելի համեղ է, վստահեցնում եմ, չենք զլանում և լավ պատում ենք։ Եվ ինչպես ես ասացի քիչ առաջ, ես խաչապուրին կմատուցեմ թթվասերով, ես սիրում թթվասերով չճաշակել,
եւ այդ դեպքում իհարկե ես առնանում եմ չանախ ամենահամեղ թթվասերը։ Այսպես։ Կմատուցեմ այսօրվա մեր խաչապուրի հետ միասին, ով որ կուզի կճաշակի։ Այս պահին չեմ կարող չասել բարի ախորժը, որովհետև իսկապես եմ բարի է եւ ախորժակն այսպես դրամատուրգ, որպեսզի բոլորս ճաշակենք։ Պես որ շնորհակալություն դիտման համար, ձեր համբերության համար եւ շնորհակալ եմ նաեւ բոլոր նրանցից, ովքեր որ գրանցում են իմ կողմից առաջարկող բաղադրատոմսերը, պատրաստվում են եւ գոհ են։ Շատ շնորհակալ եմ, կհանդիպենք անպայման իհարկե հայկական երկրորդի եթերում, մեր Facebook-յան էջում, ոչ որ բոլոր մաղթում եմ լավ դրամատրություն անկախ ամեն ինչից եւ որդորում եմ ինչպես նաեւ կոչ եմ անում մնալ տանը, շատ քիչ մնաց։ Ցտեսություն, մնաք բարով։